Երբ գործը հասնում է լավ վառելիքին, մեր ընտրությունն ակնհայտ է։ Մեր հաղորդման նոր գործընկեր Ran Oil-ը առաջարկում է որակյալ վառելիք։ Ուղևորվում ենք Արագածոտնի մարզ, մասնավորապես Ապարան։ Այնտեղից արդեն երթուղին կգծենք։ Հետաքրքիր ճանապարհորդություն է սպասվում, բոլորիդ անխտիր։ Երևանից մոտավորապես 40-45 րոպե եւ դուք արդեն Ապարանում եք։ Ապարանում սրանից մոտավորապես 2-3 տարի առաջ, երբ ասում էինք հյուրանոց, միանգամից ասոցացնում էինք մի երկու հյուրատների հետ, բայց արի ուտես, որ տարիները իրենց հետ կթողել են եւ հյուրանոցային մշակույթով այլևս Ապարանը աչքի ընկնում։ Ողջույն ու բարև, սիրելի ճամփորդասերներ։ Դուք միացել եք Նոր Հայաստան հեռուստաընկերությանը, եթերում է Face Control-ը։ Ակնկալում եք մեզնից նոր հետաքրքիր ուղղություն, ճամփորդական, սիրով, մեծագույն սիրով։ Նախ կարգավորենք գիշերակացի հարցը։ Լուսագյուղ չհասած մոտավորապես 1 տարի է կանգնեցվել է այս հսկան։ Ոնց նա ամբողջական տուն երկու մուտքով, այստեղ հնարավորություն ունեն երկու ընտանիքներ գիշերելու ու հանգստանալու։ Տարածքը իդեալական մաքուր է։ Ունենք բատուտներ, մանկական խաղահրապարակ, խարույկի համար նախատեսված վայր, ինչպես նաև ամառային խոհանոց եւ պարկինգ։ Ծանոթանանք իմ սենյակի հետ։ Նախ սկսենք տերասայից։ Ունենք դրսի կահույք ու ֆանտաստիկ տեսարան դեպի Սոչիների անտառ։ Ասում եմ, լորվա անունն է դուրս եկել։ Փոշոտման սեզոնին հասցրեք։ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր մարզում էլ կգտնեք նմանատիպ անտառներ։ Ուղղակի փնտրել է պետք։ Մտանք։ Օհո։ Հայ քեզ Ապարան guest house։ Ինչ հետաքրքիր տոներ են լսի։ Հանգիստ։ Սկսենք ջերուցման համակարգից։ Տակացվում է սենյակ, ասեմ, տուն ասեմ, երևի տուն։ Տուն մի սենյականոց կամ երկու սենյականոց։ Ну, ծանոթ լուծում է։ Ընդհանուր մեծ հյուրասրահ բաժանված է երկու մասի՝ խոհանոց, այստեղ գծիկ, հյուրասենյակ։ Так, ունենք կահույք, սառնարան, թեյնիկ, գազօջախ, սպասք, ու այստեղ կարող եք ընտրել, նախաճաշել, ճաշել։ Այս հատվածը ինձ շատ ադուր գալիս։ Մանավանդ դեմ դիմաց այս փափուկ կահույքները։ Ну ասեք, որ անսպասելի է։ Իդե փափուկ կահույքը բացվում է, պլազման ունենպես ունենք, ջահը միշտ լավն է։ Так, օհոհո, ու այս բացականչությունները ինչ են, այն որ գույները, որ գույները ինձ շատ են դուր գալիս, լրիվ ննջասենյակի համար նախատեսված։ Ուրեմն կամոտ, ունենք խալատներ, շոգեբաղնիկ ճիշտ է չունենք, բայց ապագայում անպայման լինելու է։ Հսկայական երկտեղանոց մահճակալ, ես ուզում եմ, որպեսզի ներքնակի բարձրությունը տեսնեք։ Ես ոնց կքնեմ այստեղ, Իդեպ այս վերջերս Եվրոպայի նկարահանումներից հետո հասկացա, որ մահճակալի դիմաց դրված այս կահույքի շարունակությունը կամ պարագան անհրաժեշտություն է։ Հագուստը թանես, կոշիկներդ ներքևում տեղավորես։ Սա է մեր սանհանգույցը։ Օթորակիչը միանում է ավտոմատ, դա լավ է, բայց մեր տեսախցիկը չի սիրում այս ծանրը։ Ոյ։ Դեսի շատ լավն է, շատ, ես կասեի շատ։ Դեսեք, ոնց պատտվեմ, պետք է խոսեմ, ոյ։ Տակա, ոնց պատտվեմ, պետք է խոսեմ էլի համադրությունից։ Դեսեք ինչ գեղեցիկ են գույները։ Ունենք կանաչ,
գոտի եւ հայելի խցիկ ցայվելու համար ապակետ։ Դե գիշերակացի հարցը լուծված է։ Ծանոթացանք հարմարություններին, մնում է միայն ճամփորդել ու չափաբաժիններով տպավորություններ ստանալ։ Որտեղից? Դե իհարկե ապարան խոշորացված համայնքից։ Դա քանի որ դուրս արև, ա, տենց վերցրել եմ հետս։ Առաջարկում եմ Ապարանյան ձեր դասական ճանապարհորդությունը սկսել մի հրաշք վայրով, որը երբեք face control-ը չի նկարահանել ու չի ցուցադրել, երևի առիթ չի եղել։ Այսօր այդ առիթներից մեկն է եւ պահն էլ հասունացել է։ Սիրելի տուրիստ ու հեռուստադիտող, ուզում եմ խոսել Հիսուս Քրիստոսի տարիքը խորհրդանշող 33 մետր դեպի երկինք ձգվող խաչի մասին։ Ուաու։ Հեռվից այնքան փոքր է երևում, բայց որքան մոտենում ես, ինքը տենց իր հզորությունը ցույց է տալիս։ Մասշտաբները նույնպես։ Վայ մե, ես կխելագարվեմ ես տեսարանից։ Այ քեզ բան։ Լսի, կտարտվում եմ մեջտեղից, կտոր-կտոր եմ լինում։ Մասիսը, սիսը, այս հատվածում էլ արագացը, իր 4 կիսաձյուն է գագաթներով։ Իմ սխալը չանեք, երբ ճանապարից տեսնում եք ես հսկային, մոտեցեք, լրիվ ուրիշ աշխարհ է։ Ու խաչեր, անթիվան համար, չէ, խապեցի, 1722, երկաթե խաչերն են, և բազալտից խաչերը, պաստորեն, այստեղ օդը լցված է նաև հավատով, ու երազանքներով, տեսեք հարմարություններ կան, կարող եք գալ, մոմեր վաճառում են տարածքում, ձեր մոմը վերցնեք, օգակ վառեք այստեղ։ Ամեն տարի ես հուշարձանին ավելանում է մի խաչ, ինչն էլ խորհրդանշում է քրիստոնեության տարիքը Հայաստանում։ Գիտեք ինչն է վատ, մոմավաճառից իմացանք, որ առաջվա շուքով էլ մեր հավատացյալ ժողովուրդը այստեղ չի գալիս։ Եվ մի քանի օր առաջ, երբ տեղադրեցին ևս մի խաչ, ժողովուրդը սակավաթիվ էր։ Այս այն տարբերակն է, որ եթերից պետք է հորդորեմ, խնդրեմ, առաջարկեմ, ով ինչպես ուզում է թող ընկալի, սիրելի հայեր ու ջաներ, այս երևույթը, որին ոչ թե պետք է, այլ պարտադիր է մասնակցել, մասիսն էլ վկա, իսկ հուշարձանը այն, որ անթերի է, լուրջ։ Ինչ վերաբերում է տարածքին, մեր դիմաց ինձ թվում է հին բնակատեղի է եղել, քիչ ավելի ուշ կցուցադրենք կադրերով։ Հիմա ես ուզում եմ խոսել տարածքում տարվող խնամքից և մաքրությունից։ Կան աղբամաններ և լուսավորություն, ամենակարևորը։ Տարածքը մի քանի կողմերից լուսավորվում է, հզոր լուսավորությամբ, այնպես որ եթե գիշեր էստեղ լինեք, կարող եք մի պահ կանգնել մայթեզրին և հետևել այս կախարդիչ հեքիաթին։ Ընդհանուր առմամբ տարածքը ունի ձգողական ուժ, մերոնք սաղ էստեղ են, խաչը, մասիսը, արագացը, խոստացել էինք հին բնակատեղին ձեզ ցույց տալ, ուրեմն սրանից մի քանի տարի առաջ, էստեղ սովորական բլուր է եղել, ոնց որ մի շարք բլուրներ, որոնք տեսնում եք տարածքում, 2011-12 թվականներին պեղումներ են եղել տարածքում, փորփրել են ու հայտնաբերել են շարվածքներ, հասկացել են, որ ժամանակին էստեղ ապրել են մարդիկ, իրենց սեփական տներում, ավելին յուրաքանչյուր
բնակատեղի ունի սրբավայրը եւ այս տարածքը բացառություն չէ։ Խնդրեմ, ունենք մատուռ կամ այն ինչ մնացել է մատուռից, հա։ Խնդրեմ, շարվածքները երևում են, ես էլ այդ սրբավայրը, եթե չհասկանայի ինչի համար են այստեղ բերված տարբեր աքսեսուարներ եւ հագուստի կտորներ, կասեի ինչի է կախտուտում սրբավայրը, բայց մարդիկ հավատում են, որ այս տարածքը ունի այդ մոգական ուժը բժշկելու հավատի միջոցով։ Նու տեսեք, տամ անդամներից մեկը, ով հաճախ օգտագործել է այս հովհարը, հիվանդ է եղել եւ բժշկվելու խնդրանքով չեն կարողացել երևի տան անդամին բերեն այստեղ, այլ իրեն պատկանող որևէ իրեն այստեղ բերել։ Նու այստեղից հետևություն, հավատը կարող է հեղաշրջել ամեն արհավիրք, ամեն հիվանդություն ու կարող է փոխել կյանքը կարդինալ։ Այսպես, հարություն Աստիճանով։ Շարժվեցինք։ Ուայ, շնորհակալություն ձյաձ լովային, մեզ բերեց, հասցրեց շատ մի հետաքրքիր տեղանք, որը քիչ հետո կներկայացնենք ձեր ուշադրությանը, ասեմ, որ մենք գտնվում ենք Երնջատապ հարթավան գյուղերի միջնահատվածում։ Տեսեք ինչ լավն է։ Այս հրաշքների հրաշքը 5-րդ դարից կա։ Որոշ աղբյուրներում կհանդիպեք նաև 4-րդ դար։ Մենք այստեղ նկարահանել ենք face control-ի 2-րդ ծրագիրը։ Առաջինը հիշում եմ Ջերմուկում, Վայոց ձոր, երկրորդը Արագած։ Հիմա որ ասեմ, չեք հավատա, չնայած մեր YouTube-յան հարթակից կարող եք թերթել էպիզոդներ ու գտնել Արագած հաղորդումը ու տեսնել, այս գավիթը չկար, գմբեթը չկար, խաչը չկար, եկեղեցին կամ վանական համալիրը բաց երկնքի տակ էր, այսինքն խոնարհված տարբերակով ենք մենք ներկայացրել ձեր ուշադրությանը, բայց հիմա լրիվ ուրիշ պատկեր է, այն որ տղերքին ահռելի շնորհակալություն եւ այն բարերարներին, ովքեր իրենց գրպանից կամ իրենց ընտանիքից կամ իրենց բիզնեսից տրամադրել են գումար, որպեսզի գեղեցկուհին էլի երիտասարդանա։ Աչքերից չեմ հավատում, լսի։ Աշխատակիցներին խնդրեցինք 10-15 րոպե դադարեցնեն աշխատանքները, ընդմիջում անեն, մինչ մենք նկարահանումները կդարձնենք իրականություն։ Այսօրվա պես հիշում եմ, տեսեք, այս շքամուտքի վերևի հատված չկար, պատուհանները կիսատ էին, վերևի հատված ընդհանրապես չկար, փայտից շիվեր են դրել, որպեսզի այդ սիմետրիան ու գեղեցկությունը Երևան այն ժամանակվա վարպետները, մեծատառով մարդիկ կարողացել են այս գաբարիտների քարեր դնել շքամուտքի վերնահատվածում, որպեսզի յուրաքանչյուրը, ով մտնի ներս, տեսնի այս հսկայական աշխատանքը առանց որևէ տեխնիկայի, դա էլ հիշեք, իսկ հիմիկվա վարպետները կարողանում են այս ամենը ռեստավրացնել եւ կյանքի կոչել։ Շնորհակալություն իհարկե, մտանք ներս։ Ու երազանքի քարեր, իսկ գեղեցիկ ավանդույթը, որը պահպանել է մեր հայ ժողովուրդը յուրաքանչյուր անգամ ներս մտնելուց, մի քար դնում են այստեղ ու երազանք պահում, եւ մի տեղ չէ, երկու տեղով։ Էս էլ աստվածընկալի գավիթը, հսկայական, հսկայական կամարներով, հսկայական սյուներով, հսկայական խորշերով։ Հիմա ուշադիր, էս հին տարբերակն է,
Deci, în inchegela, 4-13-րդ դարում, սա ստեղ չի եղել, ընկած էր գետնին. Իսկ սա նոր տարբերակն է. Փորձել են մոտեցնել. Ուշադրություն կդարձնեք անպայման եկեղեցու շքամուտքին. Խաչերի արանքում կտեսնեք մեր որդան կարմիրը. Լսի, ոնց են կարգի բերել, ընդհամենը ես խորանն էր, խորանից բացվող ավանդատները չկային, ես պատը չկար, ես պատուհանը չկար, ես գմբեթը չկար առհասարակ, ես հատվածը հիշում եմ, ես հատվածը կար, այ չգիտեմ, այնքան ուրախ եմ, որ Աստված ընկալը էլի շնչումա ու էլի արտաշնչումա, ու իր գիրկն է հրավիրում հազարավոր տուրիստների դրսից եկած, ինչպես նաև մեր ընկալող, հասկացող ժողովրդին։ Իսկ հիմա մի փոքր անվան մասին, Աստված ընկալ անունը առաջացել է վանքում պահվող Սուրբ Աստված ընկալ Խաչի անունից, այսինքն Աստված ընկալեց Խաչը ու Աստված ընկալեց քո ուխտը, քո փափագը և քո ցանկությունը։ Էլի ունորից պետք ասեմ, որ շատ զորավոր վանական համալիր է, անպայման եկեք ես վանք ձեր երազանքների և ցանկությունների հետևից։ Արևն ինձ ուղեկցում է նաև մեր տեսախցիկը և մեր ճանապարհները մեզ բերեցին Եղիպատրուշ գյուղ, այստեղ տեսնելու ու ծանոթանալու շատ հետաքրքրություններ ու գրավչություններ կան, բայց մենք կներկայացնենք դրանցից մեկը, կաթողիկե վանական համալիրը իր Սուրբ Աստվածածին եկեղեցիով, ինչպես նաև գավիթով, թվագրվում է 12-ից 13-րդ դար, մի փոքր գյուղի անվան մասին, ուրեմն խորհրդային տարիներին գյուղը անվանվել է Մռավյան, Հայաստանի կոմունիստական կուսակցության քարտուղար Մռավյանի պատվին, հետո 1900-ականներին վերանվանեցին, դարձավ Եղիպատրուշ, ինչ է նշանակում Եղիպատրուշ, չհասած ցորենի հասկ, այսպես։ Գյուղի հենց կենտրոնում է կաթողիկ և վանական համալիրը, այստեղ գրված է և հայերենով և ռուսերենով գավիթ 12-ից 13-րդ դարեր, երևում է ռեստավրացիայի արդյունքը և հին ճարտարապետությունը, նու մոտավորապես այս հատվածից, տեսեք, հոպ, լսի ինչ ասես, ինչ ասես, առաջին հայացքից կոմոտ այն տպավորությունն է, որ հողմահարված բազալտե քար է, բայց չէ, այստեղ այնքան ջանք են ներդրել մասնագետները ու այնքան մասնագիտորեն են այս քարի նախշը ստացել, գիտեք, ես իմ համար շատ կարևոր պահա ու պատմական պահա, որովհետև մեր ճանապարհորդական պատմության մեջ թվով, եթե ես չեմ սխալվում, արդեն 200, չեմ հիշի, 200 և ավել եկեղեցական համալիրն է։ Ես հիմա եմ հասկանում, մենք այն կատեգորիան ենք, որ չեք սիրում մեր պատմության մասին բարձրաձայնել, ինչը շատ վատ է։ Ամբողջ աշխարում այն ժողովուրդները, ովքեր ունեն հին պատմություն, նկարահանում են ֆիլմեր, վավերագրական, գեղարվեստական, տեսահոլովակներ, հեռուստապրոյեկտներ, գրքեր, ամսագրեր, ամեն ինչ, լավ, ինչի չենք խոսում մեր այս հարստության մասին, ինչի չենք բարձրաձայնում,
Vor asem ինչ որ մեկից պակասենք, չէ։ Այս տեսակ սյուներ, այս տեսակ կամարներ, ամենուր շատ գեղեցիկ զարդաքանդակներ, գույների խաղի մասին, այն որ եկեք լռեմ։ Այն որ շատ սիրուն է, շատ։ Մենք ձեզ ցուցադրում ենք այս հսկայական գավիթի ինչ որ մաս, շարունակվել է։ Տեսեք, այնտեղ արդեն կիսավեր վիճակ է, բայց երևում է որ շարունակվել է։ Ու թե որքան, այ դա անկեղծ ասած չգիտեմ։ Այս կաթողիկեի գավիթը մանրակրկից զննելու ենթակա է։ Կհանդիպեք նաև բազմաթիվ ու տարատեսակ տապանաքարեր։ Մի անգամից ասեմ, որ մասշտաբային է։ Աստվածածինը գործող եկեղեցի է։ Այստեղ պարբերաբար անցկացվում են պատարակներ և տարատեսակ եկեղեցական արարողակարգեր։ Ուշադրություն դարձրեք ամեն մի դետալի, ամեն մի խորշի, ամեն մի քանդակի։ Ես առաջարկում եմ նաև աչքաթող չանեք այս գեղեցիկ խաչքարերը, ոնց որ անձնագրեր լինեն և եկեղեցու տարբեր անկյուններից կարծես բղավում են մեր պատմության մասին, մեր ժողովրդի պատմության մասին։ Սա էլ էստեղ մեր մինի էքսկուրսը ավարտեցինք։ Աչքդ որ կողմ թարթում ես, ամենուր ինչ-որ սիմվոլներ են, մասնագիտական առումով մի փոքր ընդլայնում է պետք, որպեսզի հասկանանք ինչը, ինչ է նշանակում, թե չէ պարբերաբար եթերից հետևություններ անել այդքան էլ ճիշտ չի։ Վերջում մոռացա մի բան ասեմ, մինչ կգնանք Արագած և Արագած ռեստորանում կներկայացնենք տարածաշրջանի տիպիկ ուտեստներ, դեպ շատ համեղ հաց են տալիս, ուզում եմ խոսեմ դիմաց զբացվող տեսարանի մասին։ Սեփական տուն է, բայց պարիսպներին եթե ուշադիր լինենք, եկեղեցու փլատակներից պարիսպները, զգացիք կոնտրաստը, 12-րդ դարի ճարտարապետություն և 21-րդ դարի։ Just wanna drive and drive. Dancing in the dark is fine. Ու մենք եկանք Արագած, ինչպես եւ խոստացել էինք, շատ խուճուճ-մուճուճ ճանապարներ են, բայց ով փնտրում է, նա միշտ գտնում է։ Այդ կարկախոսին հետևեք, եթե ուզում եք շատ համով հաց ուտել, անպայման եկեք Արագած ռեստորան։ Հիմա ֆիշկաներից մեկը ռեստորանի յուրաքանչյուր տուրիստ կարող է իր ձեռքով, то есть թարփով ձուկ բռնել ու այդ ձուկը խորովել, հետո համտեսել։ Մենք այդ տուրիստների շարքին ենք երևի դասվում, ու ինձ սպասում է Կարենը։ Կարեն ջան, ողջույն։ Ձուկը արդեն մեզա չէ սպասում, գնանք բռնենք։ Իսկ այս կոպեկները ովքեր են գցել։ Այս գլենները միշտ ստեղ բալիս կոպեկներ են գցել։ Տես մի անգամից բռնեցին։ Պաստորեն թարապի խորոված, այս ուրենք տանում խոհանոց, տարանք խոհանոց, ապսոս ժամանակին երեք ծանկություն չասեցինք, որ իրականացնի։ Աստրիկ ջան, ողջույն։ Բարև ձեզ, Տիգրան ջան։ Ոնց եք։ Լավ, շնորհակալություն, համեցեք։ Նախապես պատվերել էինք։ Հա, ամրագրել եք վերևը։ Արագածի տեսարանով։ Անպայման։ Տիգրան ջան, ահա եւ ձեր տաղավարը, համեցեք։ Շնորհակալություն։ Ձեզ ուրախ ժամանց եմ ցանկանում։ Ես սիրում եմ ամեն ինչ, բայց ապացույցներով։ Արագածը իր 4 գագաթներով փաստորեն ստացվում է մի քանի երնեք մի տեղում։ Գեղեցիկ տեսարան, թարմ, սառը օդ և
համովություններ։ Փակվեցին այս էպիզոդի վարագույրները ու բացվեցին այս էպիզոդի վարագույրները։ Մենք նախընտրեցինք երկու տակ ուտեստ, քիչ ավելի ուշ կլինի արդեն թաքնված այս երկրորդը։ Առաջարկում եմ ձեր տրապեզը սկսել տահալով խոսակցական լեզվով ղավուրմա։ Սիրելի տուրիստներ, այս յուղի հաստ շերտը թող ձեզ չվախեցնի, որովհետև եթե տնական յուղ է, ուրեմն շուտ էլ կմարսվի։ Մի կտոր էլ հաց, մեր պապերը տահալը ուտում էին սոխով և պետք է ավանդույթները շարունակվեն։ Այս սոխի թեթև կծվությունը առողջարար է։ Մենք սովորաբար երբևէ խույս ենք տալիս, յուղում մարդիկ երկարատյաց են, որովհետև սոխը ուտում են այսպես։ Առանց խցանումների ժամանեց նաև մեր երկրորդ տակ ուտեստը, փաստորեն խինկալին բավականին մեծ պահանջարկ ունի արագացում։ Ձուկ լավ են, մանր կտորներ են, այս սովորաբար արվում է նրա համար, որպեսզի շուտ խորովվի։ Փուշ ընդհանրապես չկա, կարող եք արխային ուտել, օրինակ մեր տանը, կինս միշտ ասում է, կաշին չի կարելի ուտել, բայց ես միշտ ուտում եմ կաշին, ձկան, խորոված տարբերակով, որտեղ շատ եմ սիրում։ Մեկ էլ հիշում եմ, որ վրացիներն ասում էին, խինկալի ուտողը երբեք հյութը չի դատարկի ափսեի մեջ։ Հիմա փորձենք ենթարկվել այդ ոսկե կանոնակարգին։ Սկսենք, երբ արդեն դռները բաց են, կարող եք հյութը խմել ու հետո շարունակել։ Չկա ոնց որ հյութ թափվեց ու ես դա արեցին։ Ես այս գունային բազմազանությունը սիրում եմ, այստեղ կարմիր, այստեղ դեղին կամ ոսկեգույն։ Իդեպ կոմպոտը նույնպես պատրաստվում է տեղում, ճիշտ է, հյութով առաջարկներ չեն անում խմելու, բայց ես այս բաժակով ուզում եմ խմել գեղեցիկ տպավորությունների համար։ Փորձենք տպավորություններով, զիլ տպավորություններով գունավորենք մեր ճանապարհորդությունը, ահա այսպես։ Լսի ես ինչ-որ միքսա, վայրի տանց ու կերաս բալ դրանց արանքում ինչ-որ բան, բայց հետաքրքիր է ստացվել։ Ձեզ բարի գիշեր, իսկ մեր անձնակազմին բարի ախորժակ, կհանդիպենք վաղը առավոտյանը։Բարի առավոտ, տիկնակ և պարոնակ, սիրելի հեռուստադիտող, հիշում եք փոքր ժամանակ, այդ որ հորանջում էիք է, մի հատ փիղլ դեր ճղեի, այդպիսի արտահայտությամբ ենք արթնանում առավոտյան։ Հիմա ժամանակները փոխվել են, այդ արտահայտությունը իջիկ վերացել է, ահա և մեր նախաճաշը, այնքան շատ է ամեն ինչից, մանավանդ կոկո և տեյդա, հիշեցնեմ, որ ձեր վճարած սենյակի գումարի մեջ չի մտնում նախաճաշը, բայց աշխարի վերջը չի, հավելյալ վճարի դիմաց կստանաք այսպիսի նախաճաշ։ Ես քանի որ սիրում եմ գույների համադրություն, սկսենք կանաչից, կոկոյի հետ, շատ գեղեցիկ նայվում, այս կոկոյի թարմությունը և սննդարարությունը ինձ օգնելու է հաղթահարել լեռներ, սարեր, ձորակներ, իդեպ այսօր բարձրանալու ենք արագացի փեշը, ոչ ոքի չասեք։ Դե արի Տիգրան տակից դուրս արի, փոխի մենակ Տիգրանը, նկարահանող անձնակազմը նույնպես։ Այն ժամովամը նախաճաշը նախաճաշ չի առանց թեյի, այն էլ այս տեսակ թեյի, ասեք որ փաթեթավորումը գեղեցիկ։ Ժասմին,
կանաչ թեյ, այն ինչ պետք է ձեզ առավոտները առողջ սկսելու համար։ Ոնց որ նոր արևելքից եկած լինի։ Մեր գործընկերների ապրանքներին հատուկ ուշադրություն։ Այ այսպես, որ երևա։ Ահա։ Յուհու, հավանեցի։ Ժասմին, ես քո ֆանատն եմ։ Առողջ սննդարար նախաճաշին հաջորդում է մեր պլանավորած ճանապարհորդական ուղությունը։ Եվ այն հետաքրքրությունները, որոնք տեղ են գտել երկրորդ ճանապարհորդական օրվա մեջ, համոզված եմ ու հավատացած, որ ձեզ անպայմանորեն դուր կգան սիրելի հեռուստադիտող ու հետևորդ, եկանք Ապարան վարչական շրջանի գյուղերից մեկը, կոչվում է Թթուջուր, այստեղ կգտնեք գրավ աղբյուրը։ Ինչ կնշանակի գրավ, ես ինքս չգիտեմ, բայց աղբյուրից գալիս է Թթուջուր։ Ասում են, գազավորված է, ունի մի շարք բուժիչ հատկություններ, և պարադոքսալն այն է, որ Հայաստանի Հանրապետության, ինչպես նաև տարածաշրջանից դուրս, Հայաստանի Հանրապետությունից դուրս բնակվող շատ-շատ մարդիկ գալիս են այստեղ և ջուր են տանում։ Մենք եկել ենք ընդամենը փորձելու այս միանգամյա օգտագործման բաժակով, սովորաբար Թթուջուրը ընդերքից է գալիս։ Ես չգիտեմ, այս տարբերակում երևի սարերից մի բան էլ ասեմ, տարածքը աչքի չի ընկնում մաքրությամբ, ես եթերից պարբերաբար ասել եմ, էլի ու նորից կասեմ, եթե գալիս եք որևէ տեղ հանգիստ անցկացնելու կամ քաղաքի աղմուկից ու փոշուց կտրվելու, ապա ձեզ հետ բերած պլաստիկը կամ ծխախոտի տուփերը կամ ցելոֆանները մի թողեք էստեղ, այն չի նմանա։ Թթուջուր, Հայաստանի Հանրապետության լավագույն արժեքներից մեկը, երկրներ կան, որ ամիսներով, տարիներով, դարերով ջուր չունեն, հասկանում եք։ Օհո, սառնա, ույ։ Լավնա, հիմա համային ռեցեպտրները զարմացան, ինչու, որովհետև այն գազավորված ջրերի շարքին չեմ դասի, ինչը ձեռք ենք բերում քաղաքի լավագույն սուպերմարկետներից, ես ավելի բնական, ավելի փափուկ համոնի, թթվաշություն իսկապես էլ կա, գազերը ճիշտ է չեն երևում բաժակի մեջ, բայց որ խմում ես, զգում ես, որ գազավորված ջուրա։ Դե եթե բուժիչա, ուրեմն պետք է խմել, սկզբից մինչև վերջ։ Էներգիա տավելանում է, տոնուսը նույնպես, քեզ մի տեսակ լավ ես զգում ու պատրաստ ես հաղթահարել մի քանի ժամյա ճանապարհ, իսկ հիմա մենք պետք է ճանապարհը հաղթահարենք, որովհետև ձեզ ցուցադրելու ենք մեր հաղորդման մեխը, ինչի մասին Միացյալ Նահանգների և Եվրոպաբնակ մեր հեռուստադիտողները շատ են խնդրել, պետք է ցուցադրենք ձեզ ռապի բնական լիճը, ինչը գտնվում է այս չորս գագաթներից ամենահյուսիսայինի և ամենաբարձրի փեշին։ Ու հասկանում եք, չէ, տենց դյուրին ճանապարհ չի, բավականին բարդ ճանապարհ, իսկ ավոն մեզ այդ հարցում կօգնի, շարժվեցինք։ Oh.
սիրունո։ Մոտավորապես 2 ժամ ճանապարհ եկանք գյուղերի միջով, սարերով, գահավիժեցինք, վերելքներ ունեցանք, բայց ճանապարհը այն որ շատ գեղեցիկ է։ Գիտեք, ասում եմ, որտեղից մեր հայրենիքին այսքան կոնտրաստ, ինքը այնքան տարբեր է։ Ուրեմն 3000 եւ ավել մետր բարձության վրա են գտնվում։ Օպա։ Հսկային տեսնում եք։ Հյուսիսային ամենաբարձր գագաթն է, ինչի գրկում Ռապի լիճն է։ Համացանցում կան շատ լուսանկարներ, բայց ոչ մեկ ձեզ ցույց չի տա այս ռակուրսը ու այս գույները, այս երանգներն ու այս քամին ու այս առնությունը։ Իմ մոտ նստ պարությունն է, որ այս սառնությունը իմ խոսքի միջոցով փոխանցվում է հեռուստաէկրանների մյուս կողմը։ Հիմա գրկախառնվենք այս սառնության հետ, հավաքենք ամենամաքսիմալ արագությունը, ռում ռում ռում, ու սլանանք դեպի Ռապի լիճը, գրողը տանի, հոպա, գնաց, հոպա, իդեպ ճնշման հետ խնդիրներ ունեցողներ, առաջարկում եմ այս վազքը չունենալ և ձեզ հետ անպայման շտապօգնության այն փոքրիկ պայուսակներ կան է, վերցրեք դեղահաբեր նույնպես։ Ոյ, ահա և այն ինչի համար 2 ժամ շարունակ տանջվեցինք, հայ, լսի, հալալ կեսը սառած է, այս մասը ջուրն է, մյուս մասը ջրի մյուս տեսակը, այսինքը սառույց, ոյ, բայց նկատեցիք շականակագույնի ես գեղեցիկ երանգը, չէ լուրջ նկատեցիք, փորձում ենք ամեն բան անենք, որպեսի աչքի տեսածը դուք նույնպես տեսնեք, չնայած հեռուստաեթերից այդ էֆեկտը չի լինի, բայց փորձում ենք ամեն դեպքում։ Տարածքը ոնց որ բաժանված լինի 2 մասի, տեսեք, այս հատվածում կնկատեք ձյան ծածկույթներ, արևի թեթև տենց տաքությունը, մերթ ընդ մերթ գալիս է, համբուրում է քեզ, շոյում է սենց մի թեթև, ու էլի թաքնվում ամպերի ետևում, իդեպ այդ ամպերը կամաց-կամաց ջղայնանում են, տեսնեք հոնքերը ոնց են գիտել, ինձ թվում է շատ շուտով կանձրևի։ Այս հրաշք տեսարանին եմ ուզում ուշադրություն դարձնեք, ոնց որ ամսագրի շապիկի նկար լինի, շատ լավնա, հա, են որ ուզում ես դպրոցական տարիքում, անդհատ ենց ձերք ես բարձացնում, ասում ես ես ասեմ, փորձում եմ գողանալ ուսուցչից այդ 5 գնահատականը, այսինքն 5-ի պատասխանեմ այս դասը, ու այս դասը նկատի ունեմ,
Բայց չստացվեց։ Գյուղացիներից հետաքրքրվեցինք, տեղացիներից հետաքրքրվեցինք, որոշակի տուր օպերատորներից հետաքրքրվեցինք։ Այս ռապի լճի մասին ինֆորմացիա որպես այդպեսին չկա։ Լիճը հրաշագործ լիճ է։ Հիմա բացեմ ճակերտները։ Տարիներ առաջ գարնարացը իր հոտը բարձացնում է Արագածի փեշը, մահակը կամ փոքր է լինում, կամ մեծ է լինում, կամ էլ անհարմար է լինում։ Գցում է լիճը, ուզում է ազատվի այդ մահակից։ Հետո արդեն հոտը իջեցնում է գյուղ, գնում է իրենց տան դռան դիմաց, տեսնում է մահակը դրված է։ Չգիտեմ կհավատաք թե չէ, բայց եթե խայծ չլինի, կրակը չի բոցկլտա։ Այսինքն լեզվից լեզու անցած խոսակցությունների որոշակի մասել է կազմում ճշմարտություն։ Այդ ճշմարտությունը հետագայում փչացած հեռախոսի սիստեմով ականջից ականջ լեզվից լեզու վերանից բերան ու արդյունքում կամ մնում է սին հատվածը, կամ մնում է ամբողջական հատվածը։ Հիմա հավատալ չհավատալ թողնում եմ ձեր խղճին, բայց որ տարածքը պարտադիր այցելության վայր պետք է դառնա, ման ավանդ այս սեզոնին, որովհետև մի տեսակ գոտիկան շատ է, երանգների խտությունն է շատ, խորությունն է շատ, հոյ, էլ չգիտեմ ինչ ասեմ, էլ չգիտեմ ոնց եթերից համուզեմ բոլոր ինչը որոշակի հատվածին հեռուստադիտողների, որ սիրեն իրենց հայրենիքը, էլ չգիտեմ ուր գնամ, ինչ ցուցադրեմ, որ սիրեն իրենց հայրենիքը, որ պաշտեն իրենց հայրենիքը։ Մի քանիսը չի հասկանում, եք մեկնա ընտրովի չի հասկանում, եք իծն է այն ձերնա, ձեր հայրենիքնա, ձեր հարստություննա, ձեր վստահություննա, ձեր պատիվնա։ Ես հիմա եմ հասկանում բոլոր այն գուսաններին, բանաստեղծներին, ովքեր իրենց ձոները նվիրել են միայն և միայն իրենց բնորանին, Homeland, ծննդավայր, հայրենիք, վերջ, սրանով ամեն բան ասված է։ Համը բերանս թողնում եմ ռապի լճին, Արագածի հյուսիսային ամենաբարձր գագաթի ջերմունկերական մթնոլորտում ու շարժում եմ, մեքենան արդեն եկավ, շարժվենք մեր հյուրատուն, ապարան, մի հատ խարույկ կազմակերպենք ու լավ տաքանանք, ինչ ասեցիք։ Իդեպ այդ խարույկը նույնպես կարող եք մտցնել ձեր ճանապարհորդական տրիպի մեջ, եթե ինքպես մրսած լինեք։ Ու մենք արդեն տանն ենք, ապարան գեստ հաուսում։ Սենց երկար նայում եմ ես կրակին ու հասկանում, որ շատ շուտով իրանից մնալու են ընդհամենը մոխիրներ, զուգահեռներ եմ անցկացնում, նույնն էլ մեր կյանքն է, հասկանում եք ես կրակի նման, ու այդ կյանքից մնում են միայն և միայն հիշողություններ։ Լավ կամ վատ, դա արդեն կախված է ձեզնից, աշխատեք ձեր կյանքը լցնել գեղեցիկ հիշողություններով, նու այսօրվա մեր կյանքի հատվածը լի էր վառ հիշողություններով։ Տեսանք Արագածը, տեսանք ռապին, համտեսեցինք թթու ջուրը, առավոտյան նախաճաշեցինք, ու այս հիշողությունները ես ամուր կսեղմեմ հենց այստեղ, սրտիս մոտ։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, սիրելի հեռուստադիտողու հետևորդ, շատ շուտով կհանդիպենք կրկին ու նորից Հայաստանի Հանրապետության մի այլ մարզում, կներկայացնենք շատ հետաքրքիր երթուղի։ Ովքեր բաց են թողել հաղորդման հեռուստա տարբերակը, մեզ փնտրեք համացանցային պորտալում, ինտերնետում գրեթե ամենուր կանք, Instagram, Facebook, YouTube, թողեք ձեր հաղորդագրությունները, կիսվեք մեր նյութերով, թող աշխարհը ճանաչի հային և հայի ստեղծարար տեսակը։ Ցտեսություն։